Gentlemen, my name is Armand Gorgorian, and on behalf of our executive board and all our members, I thank you for being present here and congratulate to every one of you the 30th anniversary of Homanat Ben Glendale, our chapter. Thank you very much. Tonight is my pleasure to call somebody to be the master of ceremony for the evening, a person that needs no introduction, familiar to every single one of us that have been in City of Glendale for the past 30 years.
I'm talking about Mr. Larry Zarian, four-term council member, four-time mayor of Glendale, and a trendsetter for Armenian Americans in this city. A lot of other Armenian Americans took the path that he took several years back. On a personal note, I would have to say that I know Larry for the past 30 years. Never, ever, Homenetmen asked anything from him and was denied. We are so proud at Homenetmen Glendale chapter to have a friend like Larry. Mr. Zarian. Thank you very much, Armand. Thank you very much for that introduction. I truly am a friend of Homenetmen and Armand Gorgorian and many people. In 30 years, Homenetmen that started this organization at St. Mary's Church on Carlton Street, where Chevy Chase is. Small place. Then moved to Broadway, on West Broadway, another small place. Struggling, trying to see what they could do in a small area for young people. They grew into this place, and then now they have a second place. It could not have been done without you. It could not have been done without your help. It could not have been done without you volunteering. And it's an amazing phenomenon that those of you that believe in our youth, that believe in our young people, have said on almost every occasion. And I must tell you, I do this, I'm very honored to be Master of Ceremonies for many organizations. It is very rare that you see an organization that has the same volunteers and the same people that come back every year and open up their hearts and their pocketbooks more and more, because this is an organization that has a cause and he delivers on its cause. And with that, I just want to tell you how pleased I am that we're all here this evening. Again, I'm going to ask for your indulgence this evening. Many times I'll ask to please respect those that come to the lectern, because there are some special people that are going to be thanked, that are going to be recognized. And I know that from 8 o'clock or even before 8, we all had an opportunity. This is a fun evening. We want to have fun. We want to eat and enjoy, listen to music, and we will not be able to get to the music, to the entertainment, until such a time that we are done with the program. The sooner, the better. And I would like to ask for all of us, for a moment of silence for the victims of the 1988 Speedock earthquake. Just a moment of silence, please. Thank you. You may be seated. Ladies and gentlemen, I'm going to do some introductions. I'd like to ask for you to hold your applause if you can. And then we will applaud all of the people and organizations that I have recognized. That way we will get this done very quickly. Let me introduce in order so you will know and recognize the people and the organizations that I'm introducing. First of all, let me introduce a friend of the Armenian community, a person that was our assembly member, and now she just got elected as state senator. Let's give a big hand to Senator Carol Liu. I would very much like to, thanks Carol, thanks very much for being with us, and congratulations. She won by a tremendous margin, by a huge margin. Assemblyman Paul Krikorian, is he here? If he's not, then he has, by the way, Assemblyman Krikorian got re-elected again. He is now the Assistant Majority Floor Leader in the Assembly, and that's quite a recognition of Mr. Krikorian. Let me introduce to you former Mayor, Council Member Ara Najarian. Hold your applause.
former mayor, council member Bob Yusefian. Hold your applause. Is our city clerk Artie Kasakian here? He's not here. Ladies and gentlemen, I just wanted to mention to you so you would know. We are going to have our local elections in the month of April in the city of Glendale. Both Ara Najarian and Bob Yusefian, and then of course Artie Kasakian, all three are running for re-election. We hope that you will support them. They've done a very good job. Thank you very much. Let me recognize, representing His Eminence Archbishop Musher Mardirosyan Prelate, Reverend Vazgen Atmadjian, pastor of St. Mary's Armenian Apostolic Church of Glendale. Representing Forest Lawn, and we want to recognize Forest Lawn. Their representatives are here, and of course we have much to say about Forest Lawn in just a bit. Glendale Memorial Hospital, also a friend of Homenet Men. St. Mary's Armenian Apostolic Church, Homenet Men Regional Executive Members, the Armenian Relief Society Regional Board Members, Glendale Aharonian Komitet, Armenian Educational Foundation, the Armenian Society of Los Angeles, that's the Iranahai Mutyun, and then finally Davitian Armenian Educational Foundation. And now you can give a huge applause to all of the organizations. Now you see how that works? No one person, no organization will ever know that they got a bigger applause than the other one. Thank you very much. That's great. That's wonderful. I would like to ask Reverend Vazgen Atmadjian to come to the lectern to do the invocation. Reverend Atmadjian, a friend, a fine person, and a part of this community. Սիրելի հարազատներ, առաջին հերթին գուզեմ արևմտյան թեմի առաջնորդ բարձրաշնորհ Դերմուշեղ Սրբազան arczepiskopos Mardirosյանի անունով բարեմաղթություններ եւ օրհնություններ փոխանցել։ Սրբազան հայրը 30-ամյակի արդիվ իր սրտի խոսքը արդեն արձանագրած է ձեր դրամատրության դրված քրկույկներուն մեջ, անգամ եւս կուզեմ շնորհավորել մեր սիրելի հոմենցմենի Արարատ մասնաճյուղը եւ աղոթել Արբարձյալն Աստված, որ առավել եւս վերելքներ եւ հաջողություններ արձանագրե մեր այս սիրելի եւ հոյակապ կազմակերպությունը։ Անուն Հոր եւ Որդվո եւ Հոգուին Սրբո ամեն, Հայր մեր, որ երկինս է Սուրբ Եղիցի անուն քո, եկես արքայություն քո, Եղիցին գամ քո, որպես երկինս եվերվի։ Ըսհաց մեր հանաբազոր դուր մեզ այսօր եւ թող մեզ զբարդիս մեր, որպես եւ մեկ թողունք մերոց վարդաբանած, եւ մի դանիրս մեզի փորձություն, այլ բրգյազ մեզի չարե, զիքոյ արքայություն եւ զորություն եւ բարքավիդյանս ամեն, օրտնեսի սեղանս սեղանագից սանդամփոր եւ որդվո եւ ոգմին սրբով, Յաշագեսու խաղաղությամբ զգերագրում որ բարգեւի ալեմեզի դիարն է, օրտնյալ է դերի բարգևսյու, ամեն։ բարյախորժակ բոլորիդ, նամեց։ Wonderful to be able, and yet there are so many of you and there are so many organizations that are a part of Homenet Men that instead of singling out, we do single out some, but all of you are important. All of you are a part of this organization, and you need to know that. And Homenet Men are thankful to you. One organization that does much for Homenet Men, let's recognize them. It is the Glendale Memorial Health Center. Where are you here? Table 16, I think. Let's give them a big hand. There is another organization in the city of Glendale. There was a small event in Glendale, and we were gathered. This organization was present. I was the fortunate person to be the master of ceremonies for the evening. I got up and said a few words. And they had been a part of Homenet Men for quite some time. But then that evening, after the leaders of that organization left, the next day they called and they said, we are so impressed with Homenet Men, what it does, that we are going to give much more than we had given. Let me ask first the chairman of the board
of Homenet Men to come to the lectern, Garnik Abrahamian, to recognize the organization that has done so much and continues to do so much for Islam in the city of Glendale, and there are great citizens and good citizens in the city. Derek. First of all, I have to recognize Islam, the board itself, for being so generous and trusting us. With their trust, last year they donated $100,000 to Glendale Women in our chapter. With that in mind, we would like to ask one of their members to join us here in a... Well, Darren and their members are here, and I would like to just, in a token of appreciation, give them presented to Forest Lawn Memorial Park and Mortuary for your friendship and continued support of your organization and its programs. Homenet Men Glendale Ara Chapter, December 6, 2008. Thank you very much. Բարի երեկո բոլորին։ Glendale-ի Homenet Men-ի Արարատ մասնաճյուղի վարչության կողմից շնորհակալություն եմ հայտնում ձեր բոլորին, որ ներկա եք այսօր եւ մաս եք կազմել մասնաճյուղի 30-ամյակի տոնակատարման մեզ հետ։ Ինչպես գիտեք, մասնաճյուղը կյանքի կոչվեց 30 տարիներ առաջ 1978 թվին, 18 անդամով, 5 վարչականով եւ մի փոքրիկ սենյակ, որ վարձվել էր մեր եկեղեցու կողմից։ Այո, ունեցանք 18 անդամ, 5 վարչական եւ 1 փոքրիկ սենյակ, բայց այսօր ունենք 2430 անդամ, 6 բաժամոնք եւ 2 կենտրոն։ Ուրախ եմ հայտնելու, որ այսօր մեր մեջ են գտնվում մեր առաջին 5 վարչականներից 3-ը։ Եվ կխնդրեմ իրենց անունը լսալով ոտքի կանգնեմ, որ բոլորս միասին գնահատենք մեր մասնաճյուղի առաջին վարչականներին, որ վերցրեցին մասնաճյուղի առաջին եւ ամենադժվար քայլը։ Եղբայր Ռուբիկ Գուրջյան, Հրայր Մեսրոպյան, եւ Վարուժ Միրզայան։ Անցյալ 30 տարիների ընթացքում մասնաճյուղը արձանագրել է զանազան եւ բազմաթիվ հաջողություններ։ Անհնարին երևի շատ դժվար մասնաճյուղը կարողանար ունենալ նման հաջողություններ։ Եթե չունենար իր շուրջ այն անդամները, որ չխնայեցին իրենց թե բարոյական եւ թե նյութական օժանդակությունը։ Այս տարի վարչությունը ուրախ է ներկայացնելու ձեր բոլորին մասնաճյուղի պատվո քավորը, եղբայր Ժոզեֆ եւ քույր Էվիկ Նազարյանները։ Խնդրեմ մոտենալ եղբայր Ժոզեֆ։ Եղբայր Ժոզեֆը եւ քույր Էվիկը մեծ դեր ունեցան մասնաճյուղի վերջին տարիների հաջողությունների մեջ։ Սիրելի Ժոզեֆ եւ սիրելի Էվիկ, վարձներ կատար եւ խորին շնորհակալություն ենք հայտնում ձեզնից մեր բոլոր անդամների կողմից։ Շնորհակալ ենք ձեր վերահսկողությունները մեր մասնաճյուղին եւ օգնելով հաջողելու մեր երկրորդ կենտրոնի մեջ։ Շատ մերսի։ Եվ ունենք փոխանցելու մեկ հուշատախտակ նորեն մասնաճյուղի վարչության կողմից, որ գրվածքն է հետևյալը. Homenet Men-ի Glendale Արարատ մասնաճյուղ, պատվո քավոր Տեր եւ Տիկին Ժոզեֆ եւ Էվիկ Նազարյաններ։ Արի գնահատանք եւ երախտագործություն տարիների ձեր ազգային հասարակական աշխատանքների եւ նյութական օժանդակության համար։ Homenet Men-ի Glendale Արարատ մասնաճյուղի վարչություն, դեկտեմբեր 6, 2008։ Հպարտ եմ մասնաճյուղի
ձեր բոլորին ներկայացնում մասնաճյուղի 2000 թվի պատվո անդամը, եղբայր Արմեն Աբրահամյան։ Արմեն, խնդրեմ մոտենաս։ Okay, ես կարծում եմ բոլորս ով ներկայացներ եղբայր Արմենին արդեն իսկ լավ ճանաչում եմ, բայց եթե ուզայիմ իրան լրիվ արածները եւ լրիվ գործերը, որ Հոմենի ընտանիքի սահմաններում արելա, երևի էջեր պետք է գրվեր համարը, բայց եւ շատ կարճ եւ կամարով կուզեմ հետեւյալը ձեզ համար միայն կարդալ։ Եղբայր Արմեն Աբրահամյանը 1979 թվականից անդամակցել է Հոմենի Գլենդել Արարատ մասնաճյուղին որպես սկաուտական բաժանմունքի վարիչ մարմնի անդամ։ Տարիների ընթացքում նա մաս է կազմել մասնաճյուղի երեցական բաժանմունքի վարչության կազմին որպես ատենապետ եւ 6 տարիներ մաս է կազմել մասնաճյուղի վարչության կազմին եւ ընտրվել է որպես մասնաճյուղի ատենապետ։ Եղբայր Արմենը իր մասնաճյուղին եւ բոլոր նաեւ Հոմենի զանազան հանձնախումբների մեջ մաս է կազմել իր տարած աշխատանքներից որպես հանձնախումբային եղել են շրջանային սկաուտական խորհուրդ, դասյարակչական եւ նավասարդյան խաղերի հանձնախմբի մեջ։ 1992 թվականից մինչև 1994 թվականը վարել է Հոմենի արևմտյան շրջանի շրջանային վարչության ատենապետությունը։ 2007 թվականին ընտրվել է եւ մասնակցել է Հոմենի պատգամավորական ժողովին Հայաստանում, որից հետո նշանակվել է Հոմենի Strategic Planning-ի հանձնախմբի պատասխանատուն Հոմենի կենտրոնական վարչության կողմից։ Եղբայր Արմենը հավատացած է Հոմենի նպատակներին եւ անցյալ 29 տարիների ընթացքում իր ուժերի սահմաններում ոչ մի ջանք չի խնայել նպաստելու Հոմենի Գլենդել Արարատ մասնաճյուղի առաջնորդությանը։ Ես շնորհավորում եմ մեր պատվո անդամին, հուսով եմ, որ ամենս միասին ծաղրենք եւ շնորհավորենք։ Ես կխնդրեմ Արմենի, եթե որևէ բան ունի փոխանցելու, խնդրեմ։ Ես շնորհակալ եմ Արարատ մասնաճյուղի վարչության կողմից ինձ տրված այս պատվի համար։ Առաջին հերթին ես կուզեմ շնորհակալություն հայտնել իմ տիկնոջս, որ անցյալ 20-30 տարվա ընթացքում իմ մեջքից կանգնելա եւ առիթ տվել, որ ես ներդրում ունենամ Հոմենի Արարատ մասնաճյուղի եւ շրջանի աշխատանքների մեջ։ Երկրորդ հերթին պիտի անպայման հիշեմ, որ իմ տիկնոջս ընտանիքի բոլոր անդամներն ինձ մեջքին են կանգնացել եւ իմ խորի շնորհակալություններ ուզում հայտնել նրանց, որ պետք է ասպարագային որևէ ջիգուջանք չենք նայել, որ ինձ սատար կանգնեն այս աշխատանքների մեջ։ Իմ խորի շնորհակալությունները Էդվինին, Սալին, պարոն Վարուժին, Տիկին Բեժիկին, որ իսկապես անցյալ քանի տարվա ընթացքին չեն ասել ինձ, այնպես որ խորին շնորհակալ եմ։ Վերջում, ես իմ խորին շնորհակալությունները ձեր բոլորին, իմ բոլոր ընկերներս այստեղ ես գիշեր այստեղ են, ընկերուներս այստեղ են, իմ հոմենական քույրերը եւ եղբայրները, առանց ձեզի մենք այս գործը չենք կարող անել։ Ես այս ստանում եմ իսկապես ձեր անունով։ Ճիշտ է, ինձ հասնում էսի, բայց մենք միասին ենք աշխատել անցյալ 30 տարին եւ իսկապես բոլոր ձեր տված այս կետին հասցրել ենք եւ պիտի դեռ շարունակենք։ Ես կարծում եմ 50-60 ամյակներ պետք է իրար հետ անպայման տոնենք նույնպես էլ։ Այնպես որ սիրելի Գառնիկ, շնորհակալ եմ եւ հույսով եմ, որ կարողանամ դեռ շարունակեմ եւ օգտակար լինեմ։ Ես կուզեի ուշադրական որ պիտի փոխանցենք եղբայր Արմենին այլ ընթերցեի ձեզ համար Հոմենի Գլենդել Արարատ մասնաճյուղի պատվո անդամ եղբայր Արմեն Աբրահամյան։ Արի գնահատանք տարիների ձեր անստակարգ սրտացավ եւ անվերապահ աշխատանքների համար որպես Արարատ մասնաճյուղի ղեկավար մարմին Հոմենի Գլենդել Արարատ մասնաճյուղի վարչություն դեկտեմբեր 6, 2008։ Բայց թողեք մի բան էլ ավելացնեմ, նախքան տախտակիրան փոխանցեմ։ Ես հիշում եմ 2 տարի առաջ, որ Արմենը ասավ, էլ արդեն ես արածս արամ եւ պետք է որ վարչությունից հեռանամ եւ հիշում եմ Արմինեին խոսք տվա, որ արդեն իսկ պետք է եթամ եւ զբաղվեմ իմ ընտանիքիս աշխատանքներից, Արմինեն արդեն գլուխը շարժման գիտեմ, բայց նրանից անմիջապես երևի 1 ամիս հետո ինքը վիզ առավ այս մեր 30-ամյակի աշխատանք, որ սկսանք 2 տարի առաջ, եթե նրանք որ չեն իմանում
այս տարի հենց հունվարից սկսյալ մեր աշխատանքները 30-ամյակի սկսեց եւ արդեն սա էր վերջավորումը։ Ես նորեն շնորհակալ եմ Արմինեից եւ Արմենից, որ կարողացան այս ժամընթացքներ ունենան, հույսով եմ, որ նորեն շարունակեք բարձրները կատար։ For the next 2 years. And there were several of you that evening that pledged for the next 2 years to pay the same sum. And you are just absolutely wonderful people. And those of you that are here this evening, please stand so we can recognize you and thank you. If it wasn't for you, we wouldn't be able to do this. Let's give them a big hand. As you know, every organization that starts an event like this, a banquet like this, is not easy. It takes almost a full year to organize, to get people to work with you, to get board members and volunteers to put an event like this. This year, the chair of this organization, the chair of the event, is someone that you all know. I asked her, I said, how long have you been involved with Hominid Men? She said, do you really want me to tell you? Do you want to know how many years I've been involved here in the United States and how many years in Iran? And so we stopped at the United States. She has been with Hominid Men Ararat chapter for the last 25 years and many more years in Iran. Let's have her come to the lectern because she is going to be the one to introduce our kavors. Kavors means godfathers, those or godmothers also, that have given money, and candles are going to be lit for them. Let's bring to the lectern Jasik Jarahia. Jasik, where are you? Let's give her a big hand. Բարի երեկո, հարգելի հյուրեր, կազմակերպիչ հանձնախումբի անունից ողջունում ենք ձեր ներկայությունը, երախտապարտ ենք ձեր մեկ առ մեկին, քանի որ այսպես մեծ քաջալերանքով պատճառ դարձաք մեր 30-ամյակի այս եզակի ձեռնարկը։ Մենք բոլորս հպարտ ենք մեր կազմակերպությունով, հպարտ ենք, որ աշխատում ենք քայլերը վեցնենք մեր անցյալ պատասխանատուների, սովորել ենք այն ինչ որ մեր անցյալ պատասխանատու եւ ինչու՞ չէ մեր ուսուցիչներից սիրենք, հարգենք եւ աշխատենք նվիրված առանց որ սպասելիք ունենալու որևէ մեկից։ Եվ այս կազմակերպությունը ունի իր առաքելությունը, որ եզակի է, եւ այն է, որ մենք 3 սերունդ մեկ հարկի տակ հավատալով մեր աշխատանքին, հավատալով նպատակին, 3 սերունդ միասին աշխատում ենք ճիշտ նեղուի փեդագի պես։ Եվ այս պատիվը կարծում եմ ձեր բոլորինն է, որ սակարը կանգնում էզի եւ պատճառ եք դառնում մենք քաջալերվենք եւ ամեն անգամ ավելի բարձր քայլեր վեցնենք առանց վախենալու, քանի որ գիտեք Արարատը ձերն է, Արարատը մերն է, մենք միասին ձեր օգնությամբ պիտի ունենանք 3-րդ կենտրոնը շուտով, ինչու՞ չէ, քանի որ ունենք այս ժողովուրդը եւ այս կազմակերպությունը կհուսանք, որ լինի անհայակրթիչ զորանոցը, որ ամեն մեսին որ դառնա այն սկաուտը, այն մարզիկը եւ այստեղից դուրս գալով միան աշխատի հայապահպանման աշխատանքով։ Հազար հարգանք ու պատիվ ձեզ, այս կհրավիրենք մեր քավորներին, ավանդություն դարձած մեր քավորները, մեր հովանավորները։ Ուրեմն
հաշվ տեսակ մեր կարկանդակը բարվեց եւ այս ամբողջ մեկ տարի մենք տոնում էինք 30-ամյակ եւ այս 30-ամյակի փակումն է եւ հուսանք որ շատ լավ տրամադրությունով բոլորս կթողնենք այս գիշեր այս 30-ամյակը օքեյ սիրելի ներկաներ ուրեմն այբուբենական կարգով կկանչենք մեր խավորներին մեր հովանավորներին եւ կխնդրենք հետևենք շատ կարճ է ծրագիրը գիտեմ բոլորդ ուզում եք քեֆանեք եւ մեր աշոտները սպասում է եւ կխնդրեմ կարծում եմ ոչ է 10 րոպե ավել ուրեմն առաջին ոմը կվարի այբուբենական կերպով էթում ենք Սուրբ Աստվածածին եկեղեցին քանի որ 10 միակ տարիներ 30 տարի Սուրբ Աստվածածին եկեղեցին եղել է Արարատի կողքին եւ մենք միշտ վայելել ենք իրենց օրհնությունը շնորհակալություն երկրորդ ոմը կվարի Տեր եւ Տիկին Պարուր եւ Ժենիկ Հակոբյանները որը թե հանձնախումբի կայտար դեմքը եւ թե նվիրատու են մեր կազմակերպության շնորհակալություն երրորդ ոմը կվարի սիրելի Արմեն Ահարոնյան չորրորդ ոմը Տեր եւ Տիկին Մանուկ եւ Սոնա Աքելյանները որը թե մեր կազմակերպության բարերանն են եւ տարիներ են որ մենք վայելել ենք իրենց մոմ վառելը խնդրում եմ համեցեք Սիրելի Քլարա Ամիտ մեր նոր անդամն է Հոմետմենի եւ շատ կայտար եւ շատ աշխատում Քլարա Ամիտ Տեր եւ Տիկին Հակոբ եւ Հինդա Բաղդասարյան այս Հակոբ Բաղդասարյանը 30 տարի է մոմ ավարում եւ կհուսանք որ 100 տարեկանը լինի պիտի այս Արարատի մոմը Հակոբը բարի օքեյ Հակոբի կողքին կանգնում են իր երկու տղերքը եւ վարում են Գևիկը եւ Պաուլան Peter-ը եւ Ռուբին դժբախտաբար այստեղ չեն, բայց ես մոմը կվարի մեր սիրելի Անիթա, օքեյ Դավիթյան Մարիամյան կրթական հաստատություն, որը այս մղոններ երկրից հեռու աշխատում են 29 կառավարական դպրոցներում Մարիամյան եւ Դավիթյան Տեր եւ Տիկին Ջորջ եւ բոլորակ Դոնոյանները, բայց դժբախտաբար իրանք ներկա չեն, իրենց մոմը կվարի Սմբատ եւ Նելի Խաչատրյանները։ Տեր եւ Տիկին Ալբերտ եւ Ալիս Ղութանյան։ Okay։ Տեր եւ Տիկին Անդրեյ եւ Դեզիրե Գիլանյանը, որը տարիներ է մեր կազմակերպության շատ մեծ աշխատանք են տանում Տեր եւ Տիկին եւ վայելում են մեր երիտասարդները իրենց նվիրյալ աշխատանքներից։ Շատ սիրելի Թալին Գրիգորյան, համեցին, Տեր եւ Տիկին Իսակ եւ Ժանետ Կազանջյանները, որտեղ որ հայի շունչ կա, պարոն Իսակ Կազանջյանը այնտեղ է, համեցեք պարոն Կազանջյան, բարձր կատար, Տեր եւ Տիկին Ֆրենկ եւ Իրեն Խաչատրյան Մսրյան, խնդրում եմ տարիներվա վարչական, գործող անհատ, Եվ ինչու չեմ միշտ վառել եմ Արարատի մոմը։ Տեր եւ Տիկին Վարո եւ Ժանետ Հարատյան կազմակերպության վարչական անդամներից եւ կայտարներ։ Տեր եւ Տիկին Հակոբ եւ Սիսի Գրիգորյան։ Շատ շնորհակալ եմ ձեր հովանավորությունից համեցեք ձեր մոմը վարել։ Մեր հատ մոմ է որ շատ յուրահատ մեր 30 տարվա ատենապետները միացած վարում են մեկ մոմ, այսինքն տեսեք, 30 տարի այս կազմակերպություն ունեցել է կյանք եւ ունեցել է տարբեր ատենապետներ, բայց այս ատենապետները բոլորը միասին աշխատանք են տարել եւ իջևը այսօրս էլ մեր հիմիկվա բարիչ կազմը ունենում է միշտ հանդիպումներ անցյալի ատենապետների հետ։ Կան մեր մեջ անցյալի ատենապետներից այստեղ, որ իրավ հազար հարգանք ու պատիվ ձեզ, որ դաստիարակել եք այս սերուն, որ 30 տարուց հետո նորեն եւ նորեն լսում են ձեզ։ Ուրեմն տարիքի տարբերություն չկա։ Մենք միշտ խոնարհվում ենք մեր մեծերի առջև։ Եվ իրենց ներկայացուցիչը հստակ քույր Լիլիթն է։ Չէ, ով է։ Եղբայր Համլետն է, թե քույր Լիլիթն է։ Եղբայր Համլետ, կխնդրեմ համեցեք։ Okay, ուրեմն չէ։ Իրավունք տվեք, քանի որ առաջի ատենապետը այս կազմակերպության եկել է եղբայր Ռոբի Գուրջյանը, կխնդրեմ եղբայր Ռոբի Գուրջյանը կամ մոմը վառել։ Շատ սիրելի Արմոն եւ Ռուբինա Մանուչարյանները
Սակո Մարտիրոսյան դժբախտաբար ներկա չէ, Տեր եւ Տիկին Ռոբերտ եւ Անետ Մինասյան, խնդրում եմ վարչական կազմից։ Տեր եւ Տիկին Լևոն եւ Ժանետ Միրզայան, այս Ժանետ Միրզայանը այն անհատներից ա եղել, որ այս կազմակերպությունը ոտի կանգնելու ժամանակ, եթե հիշեք մեկ խումբ մեր բարեկամ արադախցիներից առաջին հայը վերցրան։ Եվ Ժանետը այն կայտակ դեմքերից էր, որ մեր շատ սիրելի Հակոբի եւ ուրիշ ընկերների հետ միասին սատար կանեցին եւ այս կազմակերպության օգտակար եղան եւ մենք երբեք չենք մոռանում մեր շատ սիրելի արադախցիների աշխատանքները։ Տեր եւ Տիկին Հակոբ Շիրվանյան, ով է որ չգիտի այս զույգերին, համեցեք, խնդրում եմ, շնորհակալ եմ, որ այս տարի մենք բախտ ունեցանք վայելելու ձեր մոմավառությունը։ Խնդրում եմ, համեցեք սիրելի Տեր եւ Տիկին, Արկադի եւ Լևոն Օղանեսյանները, Պարոն Արկադի եւ Արկադի Պիտվասունի ազգայի բարերար, խնդրում եմ համեցեք, Պարոն Արկադի եւ Շիների Երար, համեցեք։ Վարում է իր ամուսնու հիշատակին հոմենների 30-ամյա տարեդարձիները իր Սերժի Ռոջերյասին։ Խնդրեմ համեցեք, միշտ հուշվառ մնա Սերժին։ Տեր եւ Տիկին, Արամ եւ Հելեն Երեմյանները, մեր վարչական, մեր բարերար, մեր համեստ Արամը, խնդրում եմ համեցի Արամ։ Տեր եւ Տիկին, Իվան եւ Անո Յուսեֆյանները, որ այս մասնաճյուղում անցյալում շատ աշխատանք են տարի եւ կհուսանք, որ նորեն էլի շարունակի Անոն իր շատ քաջարակ աշխատանքը։ Տեր եւ Տիկին Խաչիկ եւ Ժանետ Զարգարյանները, որ առաջի տարին են մոմավառ են եւ կհուսանք այսուհետ նորեն ամեն տարի մոմավառ են մեզ համար։ Շատ սիրելի Խաչիկ եւ Ժանետ Զարգարյան, համեցեք։ Just now I would like to invite the Forest Lawn representative to participate in our candle lighting ceremony. Այժմ կխնդրեմ մեր տարվա խավորը, խավորի արդեն տեսակ մեր տարվա խավորն է շատ սիրելի Ժոզեֆը եւ Էվիկը։ Շատ սիրելի Էվիկ եւ Ժոզեֆ, կխնդրեմ համեցեք, քանի որ տարվա խավոր է կոչվել եւ այս պատիվ ունեցել են միշտ վայելել ձեր նվիրատվությունը, ձեր համեստ աշխատանք ես կազմակերպության մեջ, համեցեք, համեն, Քույր Լիլիթը ասում է փոխանցի ժողովրդին, որ փաստ լինի ձեզի երրորդ կենտրոնի համար պիտի մտածենք, ես սրահը փոքր է։ Ուրեմն սիրելիներ, մեր մոմավառությունը հասավ իր ավարտին, բայց մենք ունենք չտեսնված մեկ անակնկալ, որ կուզեմ այս անակնկալ լուրը մեր օրվա հանդիսավարը եւ կազմակերպության ատենապետը փոխանցի ձեզի, որ տեսեք ինչ հրաշալի բախ դիմադահի ես իշերնեզի և կեզ կանեմ ամիջապես ես լուրից հետո մեկ վարկյան սպասել մոտենում է սրպրայզը, համեցեք։ Ladies and gentlemen, we are almost at the end of the program. I want to have your attention because this is very important for Hominid Minarala. The next person that we are going to recognize and thank is someone that I have known for many, many years. A very dedicated, a humble person. Someone that never wants recognition. As a matter of fact, 2 nights ago, I was at another event. I was master of ceremonies there also. He was recognized there. The first thing he whispered in my ear, he said, "I'll come, but I'm not going to speak." He has never asked for recognition. He's a gentle person
He's a kind of a person I wish we had more of. He doesn't know how to say no. He is kind, and God has always given it to him. He has a great family. And last night, we were at his 90th birthday. Ladies and gentlemen, Gagi Galuski. And we also, other than being 90 years old, for the new building, he is giving $200,000. Let me rephrase that. I had the pleasure of being at his 90th birthday last night. Happy birthday again, Mr. Gagi. Last night, I was there, and about a week ago, Mr. Gagigian's children, all three of them, got together and they walked to our office and they asked us to have one of the rooms in the new building, which Gagi Galstian had supported us on purchase of it, to dedicate it to his name. And it is not $200,000, it is total of $250,000. And the largest room on that building, which happens to be the gymnasium, would be dedicated to Mr. Gagi and his wife Kanari Galstians on behalf of their children. You may take your seats if you'd like. Can I ask, please take your seats. We again want to thank Jasik for putting this kind of a group together. It is absolutely wonderful. Thank you very much. Thank you, Jasik. This coming Tuesday, television station KCET, Channel 3 in this area, December the 9th, next Tuesday evening, KCET is going to carry 3.5 hours of Armenian program. As you know, CNN did absolutely nothing on the genocide issue. They did nothing, except KCET is going to dedicate 3.5 hours on the issue of Armenia. And first it's going to start with Yul Hauser on Armenian Christmas and cooking. And then we are going to have the lost treasures of historic Armenia. Then the finale is going to be a fantastic, tear-jerking and emotional program called My Son Shall Be Armenian. That's going to be this coming Tuesday, December the 9th, from 7:30 till 11 o'clock. And of course, I am very proud. Yours truly is going to be the co-host of the program, and I hope you watch it. Thank you very much. Thanks for being here. Thank you. Ladies and gentlemen, one last thing, and very important from our point of view. As I first mentioned in my opening remarks, the friendship that Larry Zarian has had with our organization for the past 30 years, it's immeasurable, and Homenet Menara chapter has always respected Larry as a friend. I have to ask Garnik to come up here one more time. Larry, would you mind, Mr. Zarian, would you mind? As a token of our appreciation, we would like to present Larry with a plaque. And Larry, this is from deep down here, and we really appreciate your friendship. The plaque reads as follows: presented to Mr. Larry Zarian for 30 years of friendship and steadfast support. We honor you for a lifetime of exemplary leadership. Homenet Glendale, our chapter, December 6, 2009.
Thank you very much. I'm honored and pleased. There is not another organization that I can be more honored to serve, because you folks are doing something very few other organizations do. I must tell you, there are many of you here that have been with Homenet Men, and you came through the ranks in this organization. Look how much good it has done, and you continue to do it. Thank you very much. I've played a very small part. Thank you very much. I guess I'm gonna have the last word. Yes, նորեն մասնաճյուղի վարչության կողմից կուզեի շնորհակալություն հայտնել Քույր Ժասիկին իր բոլոր տարած աշխատանքների համար, եւ հիշում եմ ինչքան երկար ժամանակ այս աշխատանքը գոյատևավ, բայց Քույր Ժասիկին եւ իր բոլոր հանձնախումբին մեկ անգամ եւս ծափահարենք իրենց եւ շնորհակալություն հայտնենք իրենց բոլոր աշխատանքների համար։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն սիրելի Գառնիկ, պետք չէ ամեն մարդու պարտականությունը այս պատիվ է, որ ինձ տվեցիք, բայց ես հավատացած եմ թիմվորքի, ես աշխատում եմ միութենականների հետ եւ մենք բոլորս միասին միշտ պատրաստ ենք տարի ավելի տարի մեր փորձառությունը շատանալով ավելի լավ ձեռնարկներ տանք։ Ուրեմն շնորհակալություն ձեր բոլորից, որ եկել եք, շնորհակալություն մեկ առ մեկ ձեզի, որ ամբողջ տարի մեզի սատան եք կանգնում եւ մենք ունենք տարբեր նվիրատվություններ, որ այս գիշեր ունեցանք, բայց հետո կհայտարարենք, այնամ շատ շնորհակալ եմ։ Հիմա քեֆը սկսում է։